Բազմաթիվ բարդվիրահատություններ, հետվիրահատական ծանր ու երկարատև շրջան, իսկ երբեմն անկանխատեսելի ելք։ Բժիշկներից մինչև բուժքույր առանց քուն ու դաթարի օր ու գիշեր պայքարում են, որ Արցախում բենզինի պահեստում տեղի ունեցած պայթյունի հետևանքով վնասվածքներ ստացած մեր հայրենակիցները օր առաջ ապաքինվեն ու կյանք վերադառնան։ Միայն այրվածքաբանության և մաշկաբանության ազգային կենտրոնում բուժում են ստանում 100-ից ավելի քաղաքացիներ։ Գտնական շրջանում ընդունվածների վիճակը գնահատվում էր ծայրահեղ ծանր, որովհետև բնականաբար տեղահանվել էին, տեղափոխվել էին ավելի ծանր վիճակում գտնվող բուժառուները, հիվանդներ, որոնք պահանջում են ռեանիմացիոն, շտապ ռեանիմացիոն միջամտություն։ Կան նաև ծանր վիճակում, ավելի կայուն վիճակում բուժառուներ, միջին վիճակում, կան նաև թեթև, որոնք այդ պահին բուժօգնություն են ստացել և տեղափոխվել են իրենց բնակավայր։ Ամբողջ խնդիրը նրանում էր, որ այրվածք ստացածների մեծ մասը չէր ստացել անհրաժեշտ բուժօգնություն։ Ըստ այրվածքաբանության և մաշկաբանության ազգային կենտրոնի տնօրենի Ստեփանակերտից տեղափոխված տուժածները բավական չէ, որ առաջին անհրաժեշտության օգնություն չէին ստացել, ավելին ամիսներ տևած շրջափակման հետևանքով սովահար ու հյուծված են, ուժու դիմադրողականություն չունեն պայքարելու։ Կենտրոն տեղափոխված քաղաքացիների մոտ 30%-ը գտնվում է ծանր և ծայրահեղ ծանր վիճակում։ Կարծես թե արդեն ոնց որ հաղթահարել ենք, դուրս ենք եկել վիճակից, որ մենք ունենք գրեթե չունենք հյուծված հիվանդներ, ցավոք սրտի դեռ ունենք ծայրահեղ ծանր և ծանր հիվանդներ։ Բժիշկ այրվածքաբան Վահագն Պետրոսյանն էլ նկատում է, այս բուժառուների մոտ վնասվածքներն աննախադեպ են, թե իրենց ծավալով, թե բարդությամբ։ Բարեբախտաբար ծայրահեղ ծանր վիճակում բժշկական կենտրոններ ընդունվելուց հետո մեր մասնագետների պրոֆեսիոնալ մոտեցման շնորհիվ հաջողվել է նրանց վիճակը փոքրինչ կայունացնել։ Բավականին մեծ մակերեսով այրվածքներով և խորը այրվածքներով հիվանդներ են, իրականացվել է բազմաթիվ վիրահատական միջամտություններ այդ հիվանդներին, սկզբնական փուլում նեկրեկտոմիա, հաջորդող փուլերում որոշ հիվանդների արդեն իրականացվել է մաշկի փող պատվաստում Իսրայելից եկած բժիշկների օգնությամբ նաև։ Բժիշկ այրվածքաբանը նշում է, բուժառուներն ունեն երկարատև և համալիր բուժման կարիք, քանի որ այրվածքները բավականին խորն են։ Այս պահին հիվանդների մեծ մասի վիճակը կայուն է գնահատվում, ունենք իհարկե ծանր և ծայրահեղ ծանր և անկայուն հիվանդներ, ցավոք սրտի բավականին քանակությամբ դեռևս ունենք։ Բուժումը երկու մասի ենք բաժանում, այսպես կոչված կրիտիկական բուժում, երբ որ մենք ուզում ենք բուժառուին հանենք կյանքի հետ պայքարի վիճակից, կայունացնենք և ստանանք այրվածքով, բայց արդեն կայուն պացիենտ։ Եվ երկրորդ փուլ, երբ որ մենք փորձում ենք վերականգնենք այդ ամեն ինչը, ստեղ պլաստիկ վիրահատություններ, ստեղ մեծ քանակությամբ տրանսպլանտացիաներ մաշկի, ծավալուն աշխատանք, որը կարծում եմ մեր նախնական հաշվարկներով մոտ մի 6 ամիս տևելու է։ Առողջապահության նախարարության ջանքերով միջազգային առաջատար կլինիկաների մասնագետներ են եկել Հայաստան այս բարդ ու պատասխանատու շրջանում օգնելու մեր բժիշկներին։ Մինչև դեպքը մենք ունեինք նախնական պայմանավորվածություն մեր գործընկերների հետ Իսպանիայից և նրանք եկել էին զուտ պլանային աշխատանք անելու, ինչը պարբերաբար իրականացվում է, և նենց ստացվեց, որ իրանք հենց առաջի օրվանից մեր հետ միասին, մեր հետ հավասար մտան այդ պայքարի մեջ, և բավականին մեծ օգնություն էր դա մեր համար, որովհետև առաջի 7 օրվա ընթացքում մեծաթիվ բուժառուներ կարողացան իրանց վրա վերցնել, և մեր թիմը կարողացավ նրանց հետ միասին հաղթահարել այդ խնդիրը։ Հետագայում մեզ միացան Իսրայելից բժիշկներ, որոնք նույնպես բավականին ծավալուն աշխատանք են անում, կատարվում է բոլոր փուլերը միջամտության։ Տուժածների բուժումն ու վիրահատություններն ինչպես այստեղ, այնպես էլ արտերկրում կատարվում է պետպատվերի շրջանակում։ Բժիշկները նշում են, տուժածների նման քանակ երբևէ չեն ունեցել և նման ծանրության վնասվածքներ երբևէ չեն տեսել։ Առողջապահության նախարարությունը իր վրա է ամբողջությամբ վերցրել բոլոր տիպի ծախսերը, սկսած սնունդից, վերջացրած անգամ թանկարժեք դեղամիջոցներով, որոնք հարկավոր են մեր պացիենտներին։ Բացարձակ որևիցե մերժում չի եղել, դեղամիջոցների հայթայթման, ձեռքբերման, տեղափոխման, այս առումով մենք շատ մեծ շնորհակալություն, որ կողքին են մեր պացիենտների։ Ինչ վերաբերվում է վճարման, բնականաբար ինչ որ կատարվում է պետական պատվերի շրջանակներում։
թե դեղորայքի, թե սարքավորումների պակասի դեպքում բավական է միայն տեղյակ պահել առողջապահության նախարարությանը։ Առավելագույնը 1 ժամ անց արդեն դրանք բժշկական կենտրոններում են, միայն թե մեր հայրենակիցներն արագապակինվեն։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Ֆրինյուս, Ազատ Լուրեր։